Այսօր մակրոներով կգնանք էլի։ Սկզբից մի թեթև մի հատ հիշենք հիմնական ոնց որ կանոնները ու հետո դրա հիմա վրա խնդիր անենք։ Ասենց մի հատ պարզ բան գրենք, define, հիմա գրենք sim, դա, ուրեմն սա է։ Հիմա այս դեպքում sim ինչ կլինի։ Ես ձեզ հարցնեմ, դուք ասեք։ Կլինի հենց AB, հա, ոնց որ sin կլինի AB, okay, այսքան ցանկացած տեղ sin տեսնելուց կփոխարինվի A-ով և B-ով, գնացինք հաջորդը, հիմա, ստեղ ավելացնում ենք define A-ը մի հատ փոքրատառ A, ինչ ենք ունենում այս դեպքում, չէ, էլի մեծատառը մնում, ինքը հաշվի չի առնում, էլ ինքը միացնում է իրար, հետո նոր տեսնում է ինչ է, այսքան էլի AB է սարքում, եթե AB լինի, նոր կփոխարինի, հիմա գնանք էլի առաջ, հիմա միաց ստեղ սենց բան վերցնենք, ստեղ մենք ունենք չէ, line predefined բանա ինքը, մակրոյա, որը ցուցատալի տողը, այս պահին ինքը պետք է 5 ցույց տա էլի, հիմա ինչ կլինի, որ սենց կպցնեմ իրան, ստեղ ուղղակի էլի նույն ձևի կպնում է, այսքան ինքը համարժեք էր այս A-ին էլի, որ նախապես կա, ինքն է նախապես կա, բայց սկզբից ինքը միացնում է իրար, հետո նոր սենց անունով կփնտրի, եթե ինչ-որ մի բան կլինի, նոր կանի, ես ինձ որ թե կրկնությունն է էլի լինում մեր, դա մրարագարակ սենց գնանք, հիմա էսի սենց հանում ենք line-ը, ու sin ենք ավելացնում, ստեղ գրում ենք, այ սենց, ինչ ա լինում ես դեպքում, չէ, էլի լինում է A, A, okay, դե ստեղ եթե մի փոքր առաջան գնեմ, սենց ասեմ, այսքան էս արգումենտը երբ որ բերում ա ստեղ դնի, եթե մենք էս միացման հա նշանը ունենք, կամ string-ի file ունենք, string-ize, տենց են ասում օպերատորը, այդ դեպքում ինքը իր արժեքը չի բացում, extend չի անում, պատկերացրինք չէ, c-ն եթե բերում դնում ա ստեղ, դե c-ն այդ պահին sin a-ն ա, ինքը a-ը էլ չի բացում, եթե ստեղ հա միաց token pasting ունենք, հա միացում է, կամ եթե stringify, stringify-ն է, string-ize-ն է մի հատ, չէ, այս բանի նշանն ա, hash նշանն ա, okay, այդ դեպքում ինքը նորից extend չի անում, միացնելուց հետո նոր ա անում, okay, ուրեմն անում ենք սենց, va args, և ստեղ դնում ենք կետեր, այսքան ստեղ ինչ կա, va args-ը բացում աս, դնում աս ստեղ, հիմա այս դեպքում ենք ինչ ենք ունենում, էլի A, էլի A, նույնն է էլի, ոնց ու ստեղի պարամետրերը գրես ստեղ, ու նույն կանոնն է էլի կիրառում, եթե միացում ունենք, ինքը expand չի անում, չի բացում իրան, expand չի անում, այսքան A-ը ոնց կա, դնում է, միացնում է իրար, հետո եթե A-ը կգտնի, A-ը կփոխարինի արդեն, ոնց որ second scan-ն ունի էլի, լավ, գնացինք, հեսա այն հիմնական խնդրի վրա արդեն էսի ոնց որ անդադ կօգտագործենք ու կտեսնենք, լավ, հիմա ստեղ եթե դատարկ թողանք, ինչ ա լինում, փոքրատառ A, հա, որտեղ սա դատարկ ա, հա, կպցնում ա A-ն ա մնում, արդեն A-ը գտնում ա, փոխարինում ա, լավ, հիմա սենց, հիմա արի ավելացնենք մի հատ է B, ասենք մի հատ է գրենք B, B, ստեղ ուրեմն, էլի նույնությամբ թողենք, ստեղ գրենք B, հիմա ինչ ա լինում, օքեյ, տեսի ոնց որ արել էինք էլի, լավ, հիմա այս բին հանենք, այնտեղ որ պետք չի մեզ, ոնց որ շփոթացնող էլի, բայց այս ա մաքրեցինք, այս վարիադիկ պարամետրերը, ինչ ա լինում ստեղ, ըհը, այսքան եղավ սենց, սա է,
Եթե չկա այդ պարամետրերը, արդեն սրան չի ճանաչում։ Այստեղ գրենք C, ուրեմն գանք ստեղ C-ն միացնենք C-ի հետ, միատեղ ուղղակի ստեղ C գրենք։ Կամ դա սենց գրենք, որ ավելի հեշտ երևա։ Եվ ստեղ հականչանենք, միատ գրենք C, A։ Ես ինչա դառնում, դառնում է սենց։ Այսքան ստեղ միացումը կար, իրանք extend չեղան, իստեղ արդեն չկար, ոչ է stringify, հա, կարիտ։ Դրամար ինքը expand եղով, expand եղով։ Լավ, միատ է վերջին օրինակ, միատ է stringify ունայենք, այսքան եթե միատ է license գրենք, այս դեպքում ինչ է լինում, հա, ուղակի մեծատար A-ը license է լինում։ Okay. Սթրինգի այլ վերացում իրենք, լավ գնացինք առաջ, հիմա միած հենց օրինակ ենք գրում ու փորձում ենք հետի լուծել, գրենք սենց, ուրեմն S, այսա կբացատրեմ ինչ ստե գրած, F, ստեք ասենք F1, ուրեմն int, այսնց ինչ ու մի հատ բան, std, std handle, ok, դեստեք ավարիթեր ու վելյում, որ կոնստա value type-ը իմաս չունի, բայց կարևոր չէ, այսքան մենք ինչ ենք ուզում ստեղանենք, ուզում ենք ասենք f1 ֆունկցիա ենք ուզում լինի, որի հա, prototype է սա, prototype է սա, f2 ֆունկցիա ենք ուզում լինի, որ սա իրա prototype-ը, այսքան երկու հատ int վերցնում է, unsigned int-ա վերադարձնում, նույնիսկ էլ համապատասխանաբար այս F մակրոն պետք է այդի գեներացնի, այս S-ն էլ ուզում ենք պոստա stringify անի, stringize անի նայինք։ Այսքան մեր ուզածը հետևյալն է, մենք ուզում ենք, որ ինչ դառնա, դառնա ասենք int, ասենք F1, int, ուստեղ ինչ-որ պարամետրեր կարան լինեն, ասենք AB, հա, և ինչ-որ բան return անի, ասենք 1, այլ որ պարզով կգնանք, մյուսներն էլ համապատասխանաբար էլ է։ Հիմա S-ը գրենք, հա, S-ը իրանից ինչ կներկայացնի, S-ը հետ ուսենց միատ բան աստացվում։ Այսքան S, մեջը կասենք ինչ կա չկա, string դարձրու, հա։ Հիմա ասը, լավ, S-ի միատ սենց աշխատասնենք, տեսնենք, այստեղ, հա, ունեցանք S-ը հետևյալ, S-ի մուտքին ինչ եկա, ստեղ տպվեց։ Հիմա եկեք նկարագրենք ուրեմն F-ը։ Դրանց այնպես չի, որ ես վերևի S-ը բավարար է, այսա կտեսնենք։ Ստեղ կվերցնենք name-ը, այս որ ես առաջինն է, և կվերցնենք մնացածը։ Եվ այստեղ կդնենք ուրեմն սա։ Հիմա միատ ես ենց, ուրեմն, պարզ էր չէ, ես name-ը ուրեմն ես առաջի պարամետրն է, և ես մնացածը սենց վերցրեցինք, միմա տեսնենք, տեսինքը F-ը էլի ոչ մի բան չարեց, ոնց կա F-ը թողեց, բայց ինքը պետքա ինչ աներ, պետքա այսքանը տպեր, այսմանք, չէ name-ը ոնց որ իգնոր արեցինք, անտեսեցինք, բայց ես երկրորդ կտորները պետքա տեսնենք, այդի սրա պատճառով է, որտև սա որ իրա մուտքին գալիս է, և ստե stringize-ը կա, ինքը իրան expand չի անում, okay, դրա համար սենց ոնց որ միատել բան ենք անում, ասում ենք S-ը gain, հա, միատել արա, նույն բանը, և ստեղ ենք սա ասում բացի իրան, և ուղղակի միատել ստեղ կանչում ենք, okay, այս դեպքում ինչ անում, այսքան սա մուտքին որ գալիս է, սա ստեղ չկա, հա, ոչ միացում կա, ոչ է string-ը դարձնում իրան, ինքը ստեղ բացում է իրան, այսքան ես F-ը սկսում է բացել ու սայա դնում, հետո սա նոր գնում արդեն string-ը դարձնում, ստեղ արտացման մեջ եթե տեսնում ենք ես F-երը կա, հիմա պետք է այդ F-երը կորի, okay, արդեն մնաց մենակ երկրորդ, այսքան բացի առաջինից մնացածը,
Հիմա փաստորեն ինչ ենք ուզենալու, մենք անենք։ Մենք պետքա փորձենք այս սանք, այս ոնց որ թոքենները էլի առանձին-առանձին կտրտենք, գանք հասնենք ստեղ ու ստեղ այդ նեյմը դնենք։ Ձեր մեր խնդիրը դա է, ասենց ոնց որ գնալով առաջանանք, հասնենք այս փակագծերին ու F-ը, այս ֆունկցիայի անունը բերենք դնենք այդտեղ։ Դրա համար մենք ինչ ենք ուրեմն փորձում անենք։ Հիմա եթե մենք օրինակի համար սենց մի հատ բան անենք, ստեղ R եմ դնում անունը, որպես return value, հա՞, R underscore, ուզում սա կպցնեմ սրա հետ, ինքը կգա, սրա արժեքը ինչ է, սրա արժեքը սա է, չէ, ստեղ expand չի անում, էլի, ուղղակի իր արժեքը հետ է, կդնի ստեղ, և R-ը կկպցնի սրա հետ, կստանանք մենք ստեղը, եթե ստետակը գրեմ, կստանանք օրինակ այս առաջինի դեպքում, R, և այսինց, հիմա լավ, եսի աշխատացնենք, էլ թե միած ցույց տա, ինչ է անում, այսօ, հիմա ստեղ ինչ ենք ուզում անենք, ես հիմա ուզում եմ այս ռանց, ունակ R գից ինթը, ասենք փոխարինեմ ինթ ստորակետով, հա, ասենց ու տենց ստորակետ եմ դնում, որ առանձնանա, ոնց եմ հետի կարում անենք, հետի անում ենք սենց, ոնքի, այստեղ մի անդ դիվայն ենք անում, ասում ենք R ինթը թող լինի ինթ ստորակետ, հիմա ասեմ ստեղ թող R unsigned-ը, ոկե, ասկան ինք ես երկուսի իրարկը միացնի, միատը վրով էլի կգնա, կնայի ինչ մնաց, հա, որ նորից expand անի, rest կան կանի էլի, ոնց որ, և դրա արդյունքում արդեն ես error-ով ինչ կտեսնի, կփոխարինի սրանցով։ Տեսնենք ինչ եղավ։ Հիմա եթե օրինակ սա փոխանցենք մի հատ մակրոյի նորից, որի առաջինը եւ մնացածը ինքը առանձնացնում է, ոնց որ ես կտորը արդեն առանձնացնենք։ Okay։ Ստեղ պետք է հաշվի առնենք, որ այս փակագծերի մեջ եթե ստորակետ կա, էսի չի համարվում էլի, ոնց որ այսքանը մի պարամետր է համարվելու։ Okay, այս ստորակետով չի բաժանվում։ Մակրոներում, եթե ներդրված է, այս փակագծեր ունենք, մեջի ստորակետը ինքը բաժանում չի համարելու։ Այսինքն, սա ոնց որ երկու պարամետր դառավ, սա էլ երկու պարամետր, սա էլ երկու պարամետր։ Okay։ Հիմա գնանք առաջ։ Հիմա անընդհատ սենց իրավ մեջ ներդնելու ֆունկցիաներ են գնալու, ոնց որ էսի համարենք F1-ն է, F2, F3, F4-ը տենց կգնանք, հա, իրար մեջ սենց անընդհատ գնալու ենք ռեկուրսիվ։ Անենք սենց, ուրեմն գրենք define ստեղ F2-ս, հլը միատ սենց անենք, հա, ստեղ էլի միատ պահ կա, որ տեսնենք էլի, այդ պահը հենց հասկացանք, արդեն առագ էլի կգնանք, հիմա եթե սա եկավ, սա սա էր հենց արժեքը, այսինքն expand չի արվում, բայց արժեքը սա է, դրվեց ստեղ, R-ը միացվեց։ Հաջորդ անգամ ինքը որ նայում է սրան, ինքը տեսնում է F2 մուտքին այդ ամեն ինչը, ինքը F2-ը կանչում է, այդ ամեն ինչը տալիս է իրան, սա դրվում է ստեղ, նոր ստեղ ինքը սկսում է փոխարինել այս ռանգ, այդի տեսնելու համար մենք կարանք ստեղ մի հատ էլ R underscore sense կպցնենք, հա, ունակ ստեղ չթողենք, ինքը բացի, հա, այսքան ստեղ կպցրեց, եկավ մուտքին, քանի որ ստեղ միացում ունենք, սրան չի թողի էլ բացի, հիմա ստեղ կտեսնենք ինչ ա լինում էլի, ընդեզեք երկու հատ ավելացրեց, այսքան են նախորդը չհասցրեց ինքը բանաներ, բացեր, okay, դրա համար ստեղ ոնց որ երկու էտապ ենք էլի սարքում, ես էսի նման, մի հատ կդնենք ստեղ, կասենք բացի, ոնց որ իրան, մի հատ եք փոխանցենք ուրիշ ֆունկցիա, որ արդեն հանգիստ իր այդ աշխատենք, էլի, okay, սրա գլխին կգրենք add r, արեցինք, չէ, սենց, սա ոնը կգրենք ուղղակի eval, հա, evaluate արինք, զուտ, փոխանցինք F3-ին, որ ընդեղ արդեն հանգիստ ինչ ուզենանք անենք, հա, եթե կտեսնենք ընդեղ
string guys եւ միացման բան չունենք, կարող ենք setup-ը հանենք, ուրեմն այնտեղ կլինի ինքը, էլի հաջորդում կլինի, եթե չէ, ուրեմն սա կթողենք։ Ուրեմն define-ն կանենք f3-ը, որի մուտքին էլի sense։ Մուստեղ իրականում շատ տեղեր ինքը որպես մի-մի արգումենտ է գրում, ես մի հատ որ ինչ որ տար դնեմ, հա, ստեղ փոփոխականը էլի կլինի, ուղղակի sense կետերով։ Ինչ կա, չկա, վերցնում ենք էլի, մի հատ է, երկու հատ է։ Okay։ Սա արդեն ստեղ բացված է, մենք ստեղ միանգամից բաժանումը կատարում ենք հաջորդում։ Okay, այսինքն ստեղ եկավ դրվեց, այս error-ովն է փոխարինվեց հաստատ, եկավ ստեղ, մենք առաջին արդեն փոկեցինք։ Ասում ենք sense, ունակ, sense մի հատ է գիծ ենք քաշում, սա այս pre-processor-ի համար ոչ մի իմաստ չունի, ու այսպես բաժանում ենք, էլ իբր բաժանեցինք։ Okay։ Մինչև էս հարց ունենք, գնացինք։ Առաջինը sense ոնց որ ասում ենք, կիսեցինք, էլի, մեր ուզածին հասանք, արդեն մնաց մնացածը։ Հիմա մնացածը ինքը մի քիչ խնդրը հալույց է, ասեմ, բայց ես այդ դրանը լուծումներ կտանք։ Հիմա եթե օրինակ ստեղ, հիմա ասենք ուզում ենք էլի ես error-ը կպցնենք, չէ՞, ասենք հաջորդները փոքինք։ Հիմա ստեղ ինքը պետք է որ, ահա, ինքը ստեղ մի քիչ խնդիր ունի, էլի, ասկան ինքը պետք է sense դառնար, պետք է ստեղ լիներ, եթե սա կուք։ Հա։ Ինքը ստեղ պետքա դառնար sense, չէ՞։ Ստեղ պետքա դառնար sense, ստեղ sense։ Այս երկու դեպքը օքեյ է, բայց այս մի դեպքը օքեյ չի։ Ինչի օքեյ չի, ոչ թե ստեղ հարցը նրանումն է, որ էսի գրած է, հետո փակա գծեր է, մենք ամեն դեպքում սա կարանք որպես error_ մակրո նկարագրենք ու ինքը լինի։ Ստեղ հարցը այն է, որ սա կպցրվում է սրա հետ, ու ինքը որպես token այսքանին չի ճանաչում ինչ է, էլի։ Այսինքն այս դեպքում մենք ոչ թե պետքա ոնց որ sense միացնենք, այլ ուղղակի պիտի գրենք error։ Եթե ուզում ենք ինքը որպես ոնց որ մակրո էլի դիտարկենք, հա, սրան։ Okay։ Իսկ էդ էլ այս դեպքում արդեն ինքը լինելու է այսպես։ Էդ էլ այս դեպքում լավ չի աշխատի։ Okay, այս դեպքում նորմալ է sense-ը ալնելու, ոնց որ ինքը մակրոյ է հասկանում, այս դեպքում է սրանք չի կպցնելու։ Հիմա փորձենք այս խնդիրը լուծենք, հա։ Ну եթե այս դեպքն է ճանաչեր, հա, եթե ստեղ ասենք ոնց որ այսպես որ միացնում ենք ինքը okay համար էր սա, մեր խնդիրը կլուծվեր, հա, բայց ինքը այս դեպքում ասում եմ, թե դու ուղղակի sense դնես առանց միացնելու, ինքը էլի մակրոյ է, էլի, հա, նախապատվությունը ոնց որ էտ է, էլի, ունենց ինքը ոնց որ սինտաքսով սխալ է, էլի, գալի որ դու արդեն կպցնում ես իրար, ինքը փորձում արդեն որպես մի միավոր էլ իրան նայի, okay, չի հասկանում, որ սա արդեն կարաս դիտարկես ոնց որ առանձին մակրո էլի, okay, թե չէ այդ դեպքում մեր համար հեշտ է լինելու sense մի հատ բան ենք անելու, ստեղ գրելնենք define, օրինակի համար sense, ասել ենք ինչ եկավ մուտքին, դա կորցրու, ուղղակի ոչ մի բան, մի արա, այսքանը կկորցնենք, սրա return value-ն կպոկեինք արդեն, okay, մնացածն էլ էլի կդառնար error int, error unsigned int եւ այլն, այդ էլ հերթով էլի փոխարինենք ստորակետով ու առաջ կգնանք, okay, հիմա դե ոնց որ մի փոքր դժվարության հանդիպեցինք, հիմա մի հատ միջանկյալ մի քանի հատ բան մցնենք ու այդ հարցը լուծենք, okay, մի հատ եկեք այսպես դիտարկենք, դե մի հատ այսպես փակագիս տանենք, այսպես, okay, այսքան էստե մուտքին ինչ եկելա, մի հատ այսպես փակագծերի մեջ եմ դնում, հիմա իրանց բոլորը այս փակագծերի մեջ դրեցինք, հիմա ստեղից է մի հատ բան է, սա կավելացնենք ֆունկցիայի անուն, հա, ոնց որ մակրոյի անուն, Աշոտի ասած, հա, բայց դա ոնց որ այդ error underscore-ը չի, այլ ուրիշ բան կլինի։ Հիմա սա իմը ինչ հատկություն է ինքը ունենալու, մի հատ այս այստեղ էլի վերևը, այստեղ չի թողում գրեմ, չէ։ So output-նա։ Հիմա ստեղ էս ասեմ ինչ ենք անում։ Հիմա ստեղ ուզում ենք ինչ որ մի հատ ֆունկցիա ավելացնենք, օրինակ ինչ որ ff, հա, կամ t պայմանական։ Ուրեմն սրա մուտքին sense բանա գնում արժեք, որին մենք ասենք tuple, հա, ոնց որ պարամետրեր են, հա, էլի առանձին, հա, այդ փակագծերով, հա, ու շատ լեզուներում այս tuple-ը ես ձևել գրվում է,
սրանք ասենք թյուպել, այսի արդեն չի լինի թյուպել սրանք, հմ, այսրա միջոցով մենք կփորձենք սենց բան հասկանանք, ասենք թյուպելա թե չէ, եթե թյուպելի հանդիպեցինք, ուրեմ կանգնում ենք, էլ ռեկուրսյան չենք շարունակում, մնացած դեպքերում շարունակում ենք, օքեյ, հիմա վերևը դա անենք, այսքան այս փակագծերից առաջ, հա, դե թյուպելն էլ իմանանք ինչա, որտեվ դե օրինակ սենց ֆունկցիա կարանք ունենանք, էդ էլ որ ստեղ միտե գրենք, ասենք ասենք կարող ենք call ֆունկցիա գրենք, օրինակի համար, ասենք ստեղ ասենք լավ գրեն func, ի մեր f-ի հետ չխառնվի, ճիշտ չի խառնվի, եւ ստեղ ինչ որ tuple, հա, սենց գրենք, կամ դու tuple, մենք կարող ենք ստեղ գրենք func եւ tuple. Okay, ստեղ փակագծերով ինչ որ կտաս։ Չի, ասենք մենք identity ունենք, հա, որը 1-ը վերցնում, որը x-ը վերցնում եւ x տալիս, այսինքն ինչ կա չկա, այդ էլ տալիս է, հա։ Մենք կարանք սենց անենք, կարանք անենք call identity-ն կանչի 1-ով։ Okay, ինքը այդ identity-ն կդնի ստեղ, այս tuple-ը կբերի կդնի ստեղ, որի արդյունքում մենք սրա արդյունքում կունենանք 1-ը։ Okay? Սենց գիրա տեղեր կա օգտագործում, դա հիմա մեր մոտ էլ մենք այդ tuple-ի այդ հատկությունը կօգտագործենք։ Վերջինաշուն ինքը ոնց հորինված բան ալինում, բայց իրան այդպես իմաստային դիտարկում ենք էլի որպես tuple, ու շատերն են դիտարկում։ Հիմա ստեղ մենք ինչ ենք անում, ասում ենք is tuple, հա՞։ Մի հատ sense ֆունկցիա հələ որ գրենք։ Մի հատ տեսնենք, կարող ենք հասկանանք։ Ստեղ գրում ենք sense։ Define։ Ասում ենք is tuple-ը ինչ որ եկել է մուտքին, ինչ կա չկա, ուրեմն sense-ը հələ։ Մի հատ sense միջանկյալ բան ենք մտցնում, այսը կհասկանանք ինչ ենք անում։ Գրում ենք comma ինչ կա չկա ստորակետ, հա՞։ Եսի ենց նոր գրեցինք են call ֆունկցիան։ Հա, այսքան եսի ոնց ինչ-որ ֆունկցիայի անունա լինում, այն ֆանքը ուղղակի չկա, էլի, ոնց որ ստեղ չենք տալի, մեջն են գրել։ Այն tuple-ը սենց գրեցինք, չէ՞, ստեղ գրեցինք ոնց որ ֆանք, ստեղ tuple, բերինք դրինք ստեղ։ Հիմա դրան շատ նման է, ստեղ մի հատ այսպես ոնց որ մակրո ունենք, էսի դնում ենք ստեղ, ինչ ինչ եկե չէ։ Հիմա եթե սա tuple-ա, ինքը էսի ոնց որ էս մակրոն կաշխատի։ Եթե tuple չի, ուղղակի սրա կողքը դրան կդրվեն, ու այդքան բան, հա՞։ Այսինքն այս դեպքում ոնց որ այս մեջինը կգա, կլինի comma էդի, նա եկեք էս comma-ն հələ որ չգրեմ, այսպես անեմ։ Մենք տեսնենք ինչ է էլի ստացվում արդյունքում։ Լինում է սենց, ուղղակի դիմացից սա եմ կպցրել։ Հիմա սա, եթե որպես մակրո փակագծերով, հա, արդեն նկարագրեմ, ու ասեմ փոխարինի ստորակետով, այսի կդառնա ստորակետ, սրանք չեն դառնա, օքեյ, ոնց որ այս փակագծերի արդեն է tuple լինելը, դրանով կօգտագործենք, օքեյ, գնացինք, սա փոխարինվեց ստորակետով, սրանք ոնց կա մնացին։ Հիմա գնանք հաջորդ քայլը։ Հիմա այս ամեն ինչը մի հատ եմ փակագծի մեջ դնում։ Հիմա այսին նայենք ու էլի անալիզ անենք։ Ստեղ ունեցանք էլի ոնց որ tuple, ստեղ ինքը ունի երկու արգումենտ դատարկ։ Սա ունի մի արգումենտ, սա էլ ունի մի արգումենտ։ Հիմա փորձենք այդտեղից հասկանանք, ոնց որ երկու արգումենտ են, մի արգումենտ ունի, դրան տեխնիկա մենք ունենք, էլի, կարանք հասկանանք։ Հիմա այդ ֆունկցիայի անունը այստեղ կդնենք հես կոմա, հա, օրինակի համար, ստորակետ իրա մեջ կա թե չկա, կարենք ուրիշ ձևը դնենք, պայմանական սենս դնենք, ըհը, ինչ կա չկա մուտքին վերցնենք,
Եվ անենք այսպիսի մի բան։ Ստեղ կպցնում եմ ես իրան։ Մի հատ 1, մի հատ 0։ Առաջինի դեպքում ինչ անել, ստեղ լինելու պրոստը մի հատիկ ստորակետ, հետո մի հատ ստորակետ, հետո 1-0։ Երկրորդի դեպքում լինելու է այս ամեն ինչը, ստորակետ 1, ստորակետ 0։ Հիմա այսի անենք, հիմա այստեղ հետ միատ օրինաչափություն ենք հեշտ նկատում, այսքան այս երրորդ պարամետրին, որ նայենք բոլորի, սրան այս մեկն էր, չէ, սրա երրորդը 0 է, սրա երրորդը 0 է, ոքե, այսի 1, 2, 3, չէ, հիմա եթե բոլորի երրորդը վերցնենք, արդեն խնդիրը լուծված է, դե կարենք 0-1 է գրենք, հակառակը ստանանք, բայց մեզ պետք է, եթե կոմա կա, ոնց որ S1 լինի, true լինի, հակառակ դեպքում ոնց որ 0 false, հա, թե չէ կարենք 0-1 էլ գրենք, հիմա ստեղ մի հատ բան կնկարագրենք, ասենք third-ը tour, չէ, okay, ասենք այսի օրինակ առաջինն, այսի երկրորդն, այսի երրորդն, մնացածը մեզ հետաքրքիր չի, այս տուր երրորդը, okay, եթե այ սրան էլ ասենք ու երրորդը տուր, ուրեմն մեր հարցերը կլուծվի, okay, հիմա էլի աշխատացնենք, այսքան մենք ստե ինչ ունենք, գրել ենք is tuple, հիմա ինքը եկավ ստեղ ուշում, մեկը ստորակետ դարավ, չդարավ, հեզ կոմայով գնաց, եկավ ստեղ, տեր դրեց 1 կամ 0, հիմա այստեղ լինելու է, ոնց որ ես x-ը, այն առաջի պարամետրը բաժանել ենք, գիծ 0 կամ 1, այսքան առաջինը tuple էր, մնացածը չէ, հիմա ստեղ էլի միտքը շարունակենք, միտքը շարունակենք, այսքան ավելի զարգացնենք միտքը, հիմա մենք ինչ ենք ուզում անենք, այսքան հաջորդ մեր, ասենք F4-ը, ոնց որ ես F-երով տենց խորանալով գնում ենք, ինչ ունի բան սխալ գրեցի, F4, ուզում ենք երկու հատ ֆունկցիա դառնա, մեկը եթե ճիշտ է, մեկը ոնց որ եթե, ու առաջինը եթե չէ, երկրորդը որ հա, tuple-ը, okay, դրա համար մենք ինչ պետք է անենք, ստեղ պետք է ոնց որ F4-ին, F4-ը մի հատ կպցնենք իրան, ուղղակի սենց որ կպցնենք, ինքը չի թողի, էլի կբռնի ես F4-ս is tuple-ը, ինքը կպցնի, հետո նոր կտրուկ, ասի մի բան անենք, դրա համար մենք կասենք մի հատ այստեղ միջանկյալ ֆունկցիա կսարքենք, այստեղ, իրանը կդնենք join, ինքը մուտքին կստանա a-ն ու b-ն, a-ը կմիացնի b-ի հետ, սա էլի խնդիր մեր մոտ կառաջացնի, որտեվ էլի չի թողի, որ ես is tuple-ը բացվի, այ մեթե սենց անենք, ոնց որ փոխարինենք սրանով, ասում ենք F4-ը միացրու սրան, մենք այս join-ը կկանչի, սա կտա մուտքին, սա քանի որ ստեղ միացում անում, չի թողելու is tuple-ը բացվի, ստեղ ուղղակի մի հատ էլ մի level ավելացնում ենք, ասում ենք join, join again, հա, a, b, և սա զուտ վերում ենք ստեղ, սա էլ կանչում ենք ստեղ, okay, էլի նույն ստանդարտ տեխնիկայով, ստեղ որ ինչ կար չկար ամբողջը բացվի, ստեղ նոր գնա կպցնի, ես էլ սենց, ասենք մենք այսվա միջոցով կարացանք, ես F4-ին ինչ արնելու, կպցնում ենք 0 կամ 1, այսի լինելու է մեր ֆունկցիայի անունը, սենց ասած, պայմանական, մեկ էլ մեզ մնում է, այս արգումենտները փոխանցենք արդեն իրան, մնում է մի հատ էլ այսենց անենք, պարզեր ես մասը, խճուշ չեղա, չէ, այս join-ով, ոնց որ, join-ով, հա մի հատ պակագից սխալեմ դրա, այսենց, ասում ենք այսի կպցրա այսքանի հետ, սա 0 է կամ 1 է, և ինչ որ ստացվավ, դրան տուր ես արժիքը, okay, հիմա պետք է սա մի պահ փակենք, որ ինքը չփոխարինի իրանց, հա, այստեղ վերջում մնացին, այսքան հիմա ինքը տես փոխարինվեց,
F1-ով, որին տես մուտքին թյուպը լա իրականում գնում, չած արդեն մեր համար էական չի, արդեն չուղավորվել է։ Բայց պայմանը մենք գիտենք էլի, որ մեկի դեպքում թյուպը լա եղել ինքը, մուտքային պարամետրը, ես էլ զրոյի դեպքերն է։ Հիմա արդեն սենց չուղավորումով գնում ենք, ուղղակի ստեղ մի հատ էլ սիրունացնենք իրան, մի հատ սենց բան անենք, define անենք մի հատ, if, հա սենց տնենք անունը, այսքանը բերենք այդ if-ը դարձնենք էլ, ոնց որ ասաց, որ դե if-ը լինի պայման ենք գրում էլի, ստեղ name-ը կդնենք, դա սակը լինի, այսինքն եթե ստես գրեմ if, էսի f4-ն էր, չէ, այսենց, այն այն անունը կլինի, որին պետքա կպցրվի, այս ռանք էլ դե մնացածը կլինի, ինչը որ այա, կբերենք, կդնենք ստեղել, ստեղել, ստեղել կլինի այս արկսը, չէ, ոնց որ ճիշտ տեղով, այսինքն համ ինքը անունը կգեներացնի, համ է կանչը կանի, էլի ռեկուրսիայով կխորանանք, օքեյ, մի հատ էլ աշխատացնենք, տեսնենք ճիշտ տեղով, օքեյ, նույն բանը ստացանք, ուղղակի ավելի սիրուն գրեցինք, որ էսի պայման էր էլի, օքեյ, հիմա սրանք կարանք բացենք, հիմա եթե ինքը թյուպը լա, մեզ ինչ ա պետք, մեզ պետք ա ուղղակի իրան կորցնել, ոնց որ այս համաշը վերանա, մնաց մնա ինթը, հա, լաբորատորիայում վելուն ենք դիցուկ, հա, այս էտապում բանանում, քանդում, այսինքն սրա դեպքում ուղղակի ոչ մի բան չեն գրի, այսի կլինի մեր termination-ը, այս ռեկուրսիայի, հա, սանք իրար կողք թողեմ էլի, ստեղել ուղղակի ինչ եկավ հլը թողենք, հա, այս պահին, այսինքն մեկի դեպքում կանգնեց, ունակ են մեր առաջի օրինակի դեպքում, այս օրինակի դեպքում արդեն կանգնեց, մենք էլ ռեկուրսիայով չենք խորանում ավելի խորը, մի հատ էս սենց անենք, ցույց արդեն այս բաժանումը մեր այս մեկը վերջացրինք, հիմա մնաց մնացածը, հիմա ստեն ինչ պետք է անենք, էլի պետք է R-ը կպցնենք, սրանք էլի հանենք մինձ ձևով, օքեյ, եկեք կպցնենք, հիմա եթե սա սենց կպցրեցինք, ոյ, control, ինչ ա լինում, տեսնանք R-ին թեղավերանսայնդ, էլի ստորակետները դրվեց, հիմա նույն տրամաբանությամբ էլի գնում ենք, այս ամոնց որ այս էտապի վրա ենք, չէ, ոնց որ տես այս այս պահնը, ոստա արդեն երկրորդ պարամետրի համար են գնում, ստեղ արդեն ավելացնում ենք ոնց որ F5, որը մեր այս eval-ն է, evaluation-ը, այսին էսի գրենք մեր condition-ը, attention գրում, այսքան մի հատ evaluate ենք իրան անում, այսքան նույնությամբ ինչը ոստեղ խոսացել ենք էլ, այսի սենց կոպի անենք, ստեղ գրենք F5, ստեղ էլ արդեն կգնա F6, օքեյ, հաջորդ ենք, հաջորդում պետի բաժանենք, այսքան մեր F6-ում, չէ ստեղից ուղղակի evaluation-ի համար սա գրինք, փոխանցինք F6-ին, եկանք F6-ը, արդեն բաժանեցինք, ասենք X-ը մնացածից, հիմա եթե գնք ստեղ գրենք X բաժանած մնացածը, ուրեմն կունենանք, այսքան էս մնացածը բաժանենք, հիմա մեզ պետք է էլի նույն տեխնիկայով, այստեղ թյուպը լա մեզ մնացել, ստեղ էս մնացածը, էլի նույն կրկնությունն է, այսքան էլի էս if-ով դնելու ենք, ստեղ անուն կտանք հաջորդին ու կգնա առաջ, այսքան սա վերցնում ենք, նույն բանը ինչ-որ արել ենք, մեր մտրոցոր հաջորդը F7-ն է, այսքան հենց էս նույնը կարանք վերցնենք, օքեյ, այսի մեր condition-ը կլնի, էլի կմ ինձ ձևի կգրենք այսի մեր condition-ը, ստեղ արդեն F7-ով կգնանք, F7-ի 0-ն է, F7-ի 1-ն է, այս էլ կգնա, լավ էլ այսի արի չխորանանք, այսի լուր սենց թողենք, նա տեսնենք ինչ ստացանք, ոնց որ հիմա ինչ պետք ա լինի, որը թյուպը կտրեցինք այս termination-ով,
այսրանով։ Մնացածը ինչ կա, ուղղակի էլի դրեցինք։ Տեսնենք ինչ տակը մնաց։ Քանի որ մենք իֆով ենք ռեկուրսիան եկե։ Նա այստեղ ինչա տեղի ունեցա։ Էս իֆով մտել ենք, էս իֆի մեջից կանչվելա սա, հետո գնացել ենք, մակրոները չես կարա ռեկուրսիվ, այստեղից ենք մտել ներերություն, այս իֆով մտել ենք, իրա մեջից կանչվելա սա, ու բա մասնավորապես սա, որտեղ սա կանգնելա, իրա մեջից սա, հետո ստացվում որ իֆի մեջից էլ իֆնա կանչվում։ Ну, էդի չի թողում ինքը, դրա համար մենք ստեղ duplicate կանենք էլի այս մեր իֆերը։ Ну, հիմա շատ չենք խորանա, ստեղ կարանք իրան լավացնենք, թե չէ, ուղղակի երկու հատ կդարձնենք, էսի կգրենք մեկ, էսի երկու։ Okay։ Թե չէ մնացածը ճիշտ էր, ինքը արդեն բացեց։ Այսինքն սրա tuple-ը կտրեց, այդ termination-ին հասան, կանգնացրին ռեկուրսիան, մնաց սա, այսինքն վերջի էտապն է, մի հատ իմ սրաների error-ը կգցնենք, error-ը էլի կկառնանա։ Դե ստեղ կարանք ստեղից է վերցնենք, էլի։ Այսինքն հիմա տես eval-ն ենք էլի դնում նույն ձևի։ Սրանից հետո որ evaluate-ը անում զուտ։ Էսի մեր footnote-ն է, որը գալիս է ինչ-որ f-ին-ի է կանչում։ Ստեղ էլ միանգամից կպցնում ենք, չէ, եթե այստե նայենք, ուրեր է մեր condition-ը։ Միանգամից այսքան error-ը կպցնում ենք, միատ թողում ենք evaluate-ը լինում, միատ գնում ենք առաջ։ Այսքան ստեղ f-ն ենք կանչում, error-ը միանգամից կպցնում ենք, ուհը, գնում ենք առաջ։ Այսքան եթե միատ էլ այսենց նայենք, ինչ եղավ։ Եղավ հետևյալը։ Հա, ուղղակի f-ին ու էսի կանչենք, հիմա x-ով էսի կտրում ենք, f-ին մեջ։ Ուհը, f-ին մեջ իրան կիսում ենք, ասում ենք x-ն ա և մնացածն ա, ստեղ էլի սենց մի հատ գրենք նայենք, ուհը։ Սյո, մնաց ես վերջի կտորը, իվն ենք ավելասնում, ուր էր մեր x, այս եր, ստե արդեն կգրենք իվ 3, այս իվը մի հատը կկրկնենք, որի արդյունքում ստեղինք չէ հասե, if 3 կնի ստեղ արդեն f10, ստեղ արդեն այսի մեր conditioner, չէ, որ իսենց սիրում գրենք կոմենտներով, թո ինքը երևա, այսի մեր պայմանի մասներ, և ստեղ արդեն ունեցանք define f10-ի 0-ն և f10-ի 1-ը, որտեղ մերկը մեր մոտ termination-ներ, դե պրինցիպ երկուսներ մեր մոտ termination-ը արդեն վերջն է։ Եթե մեր խնդրի պահանջը ավելի շատ, հա, ոնց որ այս սկզբից, այս ոնց որ return value-ից շատ կներ, մի քանի հատ եք խորացնենք, մեկա չի կարա այդքան մեծը լինի էլի ստեղ, ինչ-որ սահմանափակ քանակը, նույն այս պահին ոնց որ maximum 3 ենք դիտարկի։ Okay, այսքան այս return value-ն առանձնացրին, դե հիմա այս գծերը, որ չէ իր սիրում, չէ ավանեց իր, դրանք անենք։ Այսի եղավ մեր մոտ return value-ն, ուրեմն ստեղ եթե name-ը գրենք, այսքան եղավ return value-ն, չէ, հիմա եթե ստեղ գրեմ name-ը, ստեղ մի հատ է փակագիծ դնեմ, ստեղ մի հատ է գրեմ, ասենք return-ը 0, այսի արդեն ֆունկցիա եղավ, հա, այս մասը պարզ էր, հիմա մի հատ է սենց անենք, արդեն ես ունեմ 3 հատ ֆունկցիա գեներացված, ամեն մեկը իր անունով, այսինքն եթե ես սրանք փակեմ արդեն, այսօր string-ify-ին կամ ու չգիտեմ ինչ էինք անում, էսի ստեմ, չէ, մի րոպե, f-ը որ գեներացնի, էսի բերինք դրինք ստեղ, չէ, ես էլ բերինք դնենք ստեղ,
Ну առնվազն 3 հատ ֆունկցիա ունենք, հա, դատարկ պարամետրերով, որ return value-ները ճիշտ է, բայց դե 0-ը վերադարձնում, ուղղակի անիմաստ է։ Okay։ Այս մասը ճիշտ նկատեց, ասկան էս termination-երում, էս va arcs-ը, որ tuple-ը եկել, դա հենց մեր ֆունկցիայի պարամետրերները, հենց փակագծեն էլ հետը։ Այսինքն եթե մենք կարողանանք ստեղ գրենք այս նույն բանը, օրինակի համար, հա, sense այս փակագծերի տեղը, եթե մենք գրենք սա ուղակի, որը հենց փակագծերով մեր արգումենտները գալիս էին, դա իրանք կնում են օրինակ int, փոփոխականների անունները չկա, բայց օրինակ ստեղ կարենք միջև անգամ 1 return անենք, այս մյուսում կարենք օրինակ համար 2 return անենք, դա սա ես իմիս չի տալի, հա, ուղակի միջև անգամ կարենք գոնե այս etap-ում այսպես բաներել անենք, հա։ Հիմա եթե մենք name-ը անընդհատ փոխանցելու գնանք, դա կարող ենք։ Օրինակ եթե ես F2-ին տայեմ name-ը, S-ի name-ը վերցնի 10 ran, հա, որ իմանանք երկու տարբերակ ամեն դեպքում ունենք, էլի, կարենք այս երկու ձևով անենք։ Դե իրականում մենք ստեղ ինչ կարենք անենք, մենք կարենք այս ran նման մի հատ ֆունկցիա գրենք, որ այդ երկրորդ կտորը առանձնացներ մեզտոր։ Ոնց որ գար այստեղ ինքը այսի դներ ու այս միջուղն է կանգնացներ, այսինքն ինքը մենակ վերջում կմնար այդ tuple-ները, այս հակառակ else-ը էլի ոնց որ հաշվի չենք առնի, այսինքն այս նույն պատկասին չէ՞ս նույնիս որ գրենք, ուղղակի սենց մի քիչ այս ձևով անենք, առաք ինչ որ մի հատ արդյունք տեսնենք, այս if մեկով է գնում ռեկուրսիան, չէ՞, երբ ստիցեքով ստիստվինք ստեղ, եկանք F1-ով մեր ռեկուրսիան գնաց, եկավ, հա ստեղ մի հատ name ունենք արդեն, ստեղ գրենք function name, չանցեն էլ ա դե function name, ուղղակի մի տարբերություն պետի դնենք էլի, այսի սենց կանենք, այսիքն ստեղ name-ը եկավ, ես ես պոստը միշտ տգեղանում էլ ինքը, եկավ, եկավ, հաջորդը այստեղ, որ կանչում ենք, ստեղ, չէ, որտեղ սա անուններ, սա ոնց որ փոխանցում էր, սա, ստեղ, սենց, սենց, այսքան if-երով եկանք փոխանցեցինք, եկանք ուր էինք ասե, if-1-ին տվեցինք, ստեղ տվեցինք, այստեղ օգտագործեցինք արդեն, այս անդրինք սա փոխանցեց հաջորդին, եկանք տվեցինք սրան, սա փոխանցեց հաջորդին, տվեցինք սրան, if-երի մեջ արդեն ավելացրելինք, սա տվեց սրան, եվ սրան, այսյո, այստեղ կանգնեց, այս միջուղը կանգնեց, սա շարունակում է, եկավ ստեղ, եկավ ստեղ, դեսանց տսենց տգեղ ուղակի եղավ, այսի ուղակի, անենք շարունակություն, հետո սենց չենք անի էլի, որտև ավելի լավա մենք ասենք, որ այս F2 ասացա, անումն է կարանք հիմա փոխենք, հա, գրենք օրինակ համար, ու սենց գրենք, ասենք return type-ներ էսի, զուտ, հա, սենց, ստեն name-ը կդնենք, հաջորդնենք ասենք արգումենտները, ինք էլի սենց կգնար, ուղղակի ընդեղ if-երում մենակ tuple-ները կթողենք, տենց ավելի մաքուր ա լինում էլի, լոգիկան առանձին կլներ, դե հիմա սա արդեն return type չի, որտեւ մեջը ոնց որ name-ը տարանք խցկինք մեջը, հետո դա սենց F2 ուղակի մնա, արդեն սրան կհանենք, սա termination-ի ժամանակ ոնց որ ավելացրեցինք, հիմա հուսով եմ, որ ստեղ արդեն սխալներ չխարեցինք այդ արանքում, հիմա ինքը արդեն երկու պարամետր կուզենա, որը չի օգտագործում, բայց օրինակի համար ինքը մեկը 0 էր տպում,
Տեսքն որի դեպքում է զրոտպում, որի ոնց որ return type-ի մեջ մի հատիկ element կար token կարելի, որին երկուս էր ոնց որ կարանք հլա տենց էլ անենք, կարանք ստեղ ասենք, հա տենց էլ է գրել եմ 1, 2, 3, հա, ոնց որ քանակն է տալի էլի, okay, հիմա կունենանք output-ում 1, 2, 3, okay, դե ես հետապում ես քանը, հետո կարանք ես միտքը զարգացնենք էլի, ավելի հետաքիր բաներ ստանանք,